Սրբազան այսօր խորհրդարանից հնչում էին հայտարարություններ, որ այս պայքարի նպատակը պարզ չէ, թե ինչ են ուզում այս շարժման առաջնորդողները։ Կխնդրեի ձևակերպեիք նաև, դուք խոսել եք այս ընթացքում, բայց կրկին ասեք, եթե ասում եք սահմանազատմանը դեմ եք, ինչ է առաջարկում։ Իրենք խուլ են, թե քաղաքական հանձնարարություն ունեն։ Իդեպ Սրբազան, ձեր դուք որ ասում եք աթոռներից վախենում են, տակից գնում եք, չեք կարծում որ վախենելու բան չունեն, ի վերջո դուք ինձ աթոռներին չեք հավակնում, դուք ընդամենը ասում եք սահմանազատման գործընթացը կասեցվեն, բայց իրեն գիտեն, չէ՞ իրենց տակի ինչ կա, ասում են ժողովուրդը մեզ ընտրել է, ժողովուրդը մեզ, ժողովուրդը ոտք է կանգնել, ասում են այս վիճակ անհանդուրժելի է։ Այսինքն այդ աթոռը զբաղեցնողների այնտեղ լինելն էլ անհանդուրժելի։ Կհարցնեք մարդկանց, բոլորին իրենք թողածեն, անհանդուրժելի է թե անհանդուրժելի։ Մեր խնդիրը մենք ձևակերպել ենք եւ գնում ենք առաջ։ Կլսեն մեզ, շատ բարի։ Չեն լսեն, նորից բարի։ Արցախի դերոշ ձեր կրծքին եք գրում, սա նաեւ իմ սրտում եմ գրում, պարզապես դուրս է եկել։ Եվ սա նաեւ կանխատեսում է, կանխազգացում է, որ հայկական Արցախի էջը չի փակվելու, որովհետև արդեն գուժում են, որ բայց փակված են, ով է գուժում, դե գուշկան իշխանությունները, գուշկանների գործը գուժելն է, ավետաբերների գործը ավետից փակվում են, գուժում, արձանագրում են, որ չկա Արցախի հարցալևս, դե ազդեցին էլ չկա, չկան, որ Արցախը չկա, Արցախը կա, բայց իրենք ազդեցին է։ Սրբազան, դուք ասում եք, որ հոգևոր, այսինքն ձեր հոգևոր կյանքը եւ այս վիճակը ձեզ լրիվ գոհացնում է, դուք, բայց եթե շարժումը ձևակերպի Նիկոլ Փաշինյանի եւ իշխանության հեռացման պահանջ, դուք ուզում եք այդպիսի բան։ Ես հարցնում եմ ձեզ։ Ես էլ ձեզ եմ հարցնում։ Չէ, այս դեպքում ես ուզում եմ հարցերի պատասխանները ստանալ, որտեղ նաեւ դա մարդկանց է հետաքրքրում, արդյոք ձևակերպվելու է այդ պահանջը կառավարության իշխանության հեռացման։ Ես ֆուտբոլիստ եմ եղել ժամանակին, 10 տարի ֆուտբոլ եմ պարապել Արարատ մարզադպրոցի միջալից, ողջունում եմ իմ ֆուտբոլային ընկերներին, շատ մեծ կան, այստեղ էլ կան, 10 տարի մենք երբեք չենք մտածում, թե ասենք մրցույթներից առաջ, թե մեր վերջի հանգրվանը ինչ է լինել, մենք մտածում ենք հաջորդ խաղի մասին։ Ինչ բնույթի ակցիաներ եք նախատեսում Երևանում? Սիրո, հաշտության, ինքնամաքրման, բարության, արդարության, ճշմարտության։ Օրինակ այնպիսին, ինչպիսին 18-ին արվում էր, պետական գերատեսչություններ, չէ, պետական գերատեսչություններ, շրջապակում մտնում էին կրթական հաստատություններ, նկատնեմ ինչ բնույթի ակցիաներով եք պատրաստում իրենց։ Բոլորին խնդիր չունենք ակցիա անելու։ Ինչ ակցիա, ապրում ենք մեզ համար, հիմա որոշել ենք այսպես ապրել, ասենք մեր տներում չենք, դրսում ենք։ Դե որովհետև մարդիկ այս պահին, ովքեր նաև ուզում են, դուք չեք ուզում ինձանից լսել, ձեր ես միայն կարող եմ ձեզ օրտնել, ձեր ճակատը համբուրել, ուրիշ բան չկա։ Հիմա քաղաքական պայքար եք առաջնորդում։ Չէ, շատ խորը հոգևոր պայքար, ասա ստի և ճշմարտության մասինը, այստեղ քաղաքական որևէ մը, իրենք կուզեն, շատ կերազեն, որ քաղաքական դառնա, որ նայեք, ես համացանցին էլ չեմ հետևում, բայց ինչ որ բաներ են, կանոններ են հնչեցնում, որ ձեր շարքերում են, ձեր թիկունքում են, իրենք բոլոր մարդիկ իրավունք ունեն եւ իմ թիկունքում լինել, եւ իմ արջեւում լինել, եւ իմ աջ կողքում, եւ իմ ձախ կողքում, ներառյալ նաեւ իրենք, եթե իրենք գույն ունեն, սև ու սպիտակ չեն, բնականաբար իրենց, ինչ ասեմ, այդ մարդկանց, ես չգիտեմ ով ինչ է ասել, բայց օրինակ Արթուր Վանեցյանը, Ռոբերտ Քոչարյանը կարող են լինել առաջին շարքերում, այդ անուններն են։ Առաջին շարքերում ովքեր են։ Դե այս մարդկանց որպես առաջին բոլոր մարդիկ, նորից եմ կրկնում, բոլոր հայ մարդիկ, հայրենիք ունեցող մարդիկ, այստեղ տեսեք ովքեր են եկել միացել, պարզ մարդիկ, մինչև ամենաբարձր աստիճաններով, նշանակություն ունի դա հայրենիքի կորստի հետ։ Դե մարդկանց ինչ որ հատված, օրինակ ասում են, ովքեր ուզում են, որպեսզի կեղծ, ինքնաբավարարված եւ այլն, այլ կերպերով, բնույթով, նկարագրով, չգիտեմ, ինչ որ բաներով պայմանավորեն իրենց վախերը արդարացնելու համար,
ինչ ասես կասեն։ Ինձ հազար անգամ են ասել։ Հիմա ես KGB-ի ագենտ եմ, օրինակ։ Ինչ ասեմ ես։ Այդ մարդիկ ուրիշ բան չունեն ասելու, հավատացեք, գաղափարական որևէ բան չունեն, ես ասել եմ։ Հիմա չեմ ուզում շատ իջնել ամենա ստորին աստիճաններին, բայց ասել եմ իրենց, եթե փողոցով եք վերաբերվելու, փողոցով էլ պատասխան կստանաք, եթե գաղափարական դաշտում եք ուզում, գաղափարական դաշտում էլ կստանաք։ Բայց վերստին ասում, իրենք մնացել են փողոցում, սա է պրոբլեմը։ Իրենք փողոցից չհասան տուն, չվերադարձան, չհասկացան, թե իրենք ով են, որտեղ են գտնվում, մարդկանց կյանքի, իրենց գործունեության հետևանքով մարդկանց կյանքը ինչ աղետների է մատնվում, չհասկացան, մնացին փողոցում, մարդկանց վրա թքելով մնացին, հայհոյանքով մնացին, ականջ կտրող, լեզու կտրող մնացին, սրանք են։ Հիմա ամբիոնից, որ Փետրավոր ելնում խոսում են, կներեք, որ այսպես եմ ասում, բայց թող գնա իրենց հասնի, աչքով եմ ասում իրենց բոլորին, Փետրը Փետուրներով վեր են կենում ամբիոններից խոսում են, հետո գնում են իրենց ներողություն, հետո գնում են իրենց բաներում, խմելու ժամանակ սկսում են իրար պատմել, մենք չգիտենք դրա մասին, լրիվ ինֆորմացիաները մեզ հասնում են հենց իրենց միջից, ասեմ ձեզ, որ իրենց բարձրաստիճան քաղաքացիական պայմանագրի անդամներ են, որոնց ողջունում եմ, արդեն իսկ ներքին ուղերձներ են հղում մեզ, թե ինչպես կարող են միանալ, ես էլ իրենց պատգամ, թող հիմա մտածեն դրա մասին, ինչ են գնում պատմում, ես ճիշտ հասկացա, դուք ճշտով բանալ եք, որտեղ քաղաքացիները, մի րոպե, կներեք, սրա մասին չէի ուզում ասել, բայց այնքան փորփրեցի, որ ասեմ, տղերք չվախնակ, ոչինչ։